Աստծո նամակը քեզ համար այսօր։ Երբ որ դու ինձ երկրպագում ես հոգով եւ ճշմարտությամբ, դու միաբանվում ես այն բոլոր խմբերին, հրեշտակների, որոնք իմ ողորմության գահի առջեւ փառաբանում են ինձ։ Չնայած դու նրանց չես կարող լսել, բայց քո փառաբանությունը եւ քո գոհունակությունը ուղիղ գալիս է դեպի երկինք եւ լսելի է ամբողջ երկնքում ու դրախտում։ Քո խնդրանքները նույնպես լսելի են, բայց քո շնորհակալությունը, քո գոհունակությունն է, որ ճանապարհ է հարթում դեպի իմ սիրտը։ Երբ որ մեր միջև ամեն ինչ այդքան բաց է, իմ օրհնությունները հարուստ առատությամբ թափվում են քեզ վրա։ Ամենամեծ օրհնությունը իմ ներկայությունն է, մոտիկությունն է քեզ, որովհետև առատ ուրախությունը եւ խաղաղությունը հենց իմ ներկայության մեջ է։ Ուրեմն շատ-շատ փառաբանիր եւ շնորհակալ եղիր ինձ շարունակաբար ամբողջ օրվա ընթացքում։ Տեր, մենք աղոթում ենք, որ այս ամենը իրականություն դառնա այսօր, այս ժամին, երբ մենք դեռ երկրի վրա ենք եւ շատ-շատ ունենք քո ներկայության կարիքը։ Հիսուսի անունով աղոթեցինք։